Իսկ հիշում ես, որ մի անգամ դասից եկանք տուն, մեր ծնողները շատ տարօրինակ էին իրանց պահում։ Երեխեք եկան։ Մամ, էս ինչի՞ ես ակնոցներով։ Պապ, էս ի՞նչ ես անում։ Պապ։ Ինչ։ Ինչ։ Էս ի՞նչ կարմիր է աչքերդ։ Էս ինչի՞ է տնից վառած խոտի հոտ գալիս։ Սամսոն, Սամսոնիչի իսկական անունը ի՞նչ է։ Չգիտեմ։ Խորացի անունը Արտակ է։ Հա, ճիշտ է, շատ տարօրինակ էին։ Ու ծիծաղալու։ Հա, շատ ծիծաղալու էր։ Իսկ հիշում ես, որ մաման ու պապան պետք է գնային թաղում, բայց մամայի դեմքի մկանները ձգվել էին։ Как оказалось в ледяной воде после того, как «Титаник» пошел ко дну. Սամսոնիչ, տխուր կինո ենք նայում, ինչի՞ ես սենց երջանիկ։ Մանե, հիմա էս իմ դեմքը չի, սա ստամոքսիս դեմքն ա։ Էս ապաչի ձողիկները նենց համով էր, որ ստամոքսս երջանկացել ա։ Լավա, ուշացանք։ Шестерых. Լավա, թաղման դեմք չկա։ Էս ինչ հարսանիքի դեմք ա վրեդ։ Ան չես տանօրինակ ժպտեմ։ Չեմ ժպտում, մկաններս կծկվել ա, մնացել ա սենց։ Ա, բայց որ սենց գնանք թաղման տեղը, սաղ կմտածեն, որ ծիծաղում ես։ Հա, սպասի։ Ա, դե չէ, չի լինում սենց։ Հəl մի վայրկյան սպասի, հեսա կգամ։ Моему дедушке. Сердце женщины Ой, полный тайн. Ինչ տխուր կինո եք նայում։ Բեր, Օպ։